անկանխիկ վճարումների հետ կապված, ուզում եմ մի քիչ բարձաբանում, դա 300 000 դրամից ավել, որ պետք է անկանխիկ վճարումներ լինեն, որ ոլորտներին է վերաբերում դա, որտեղ հանրության շրջանում այսպես տեղեկատվության պակաս կա, որ ոլորտներին է վերաբերում, և արդյոք այսպես դա որ խնդիրներ չի ստեղծի տնտեսվարողների համար, չգիտեմ, այն ոլորտների, որտեղ որ այդ մեխանիզմը ներդրվելու է։ Քանի որ այդ ծրագիրը աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության կողմից այսպես առաջադրված ծրագիր չէ, ընդհանուր ներկայացնեմ անկանխիկի քաղաքականության կարևորությունը և այդ քաղաքականությունը աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության տարբեր ծրագրերի միջոցով աջակցությանը, ըստ էության դա բավականին մեծ տնտեսական ազդեցություն կթողե երկրի վրա, ինչքան մենք մեծացնում ենք անկանխիկ, ուրեմն անկանխիկի ծավալները, այնքան պետությունը էլ ավելի շատ տարբեր տեսակի ծրագրեր կարողանելու է իրականացնել քաղաքացիների համար։ Այս ծրագ նպատակին միտված, ասեմ, որ մենք նախ օրենքով սահմանված, գիտեք, շրջանառությունը, որպեսզի հստակ լինի, թե ինչ շրջանառություն է անելու շրջանառությունը, և այս նպատակին միտված մենք նաև գիտեք, որ օրենքով, ինչպես արդեն նշեցի, մենք 3 խոշոր քաղաքներում արդեն թոշակները և կենսաթոշակի կարգով վճարվող բոլոր տեսակետպաստերը վճարվում է անկանխիկ տարբերակով, 2023 թվականին մենք կանցնենք, ուրեմն բոլոր այս տարվա հունվարի 1-ից բոլոր քաղաքներն են անցել, մյուս տարվա հունվարի 1-ից մինչև 1000 և ավել բնակություն ունեցող համայնքները, և 24-ից արդեն մինչև 1000 համայնք։ Եվ մյուս մեր ծրագիրը, որ մենք այդ նպատակին միտված արեցինք, դա անկանխիկ գնումների դեպքում կենսաթոշակ առուներին գնումների և վճարների դեպքում մինչև 10%, բայց ոչ ավել քան 5000 դրամ հետ վճարի ծրագիրն է, որը հուլիսի 1-ից կմեկնարկի, և 3 բանկ արդեն պատրաստակամություն հայտնել է միանալու ծրագրին, իբրև կառավարության գործընկեր բանկ, սոցիալական պատասխանատվության գործակցության համատեքստում 5% այդ 10%-ի 5%-ը բանկերը կվճարեն, և արդեն հուլիսի 1-ից սկսած մեր բոլոր կենսաթոշակառուները, որոնք որ բանկային քարտերով են սպասարկում, կամ տվյալ բանկային քարտով և տվյալ բանկի բանկոմատի միջոցով, եթե կոմունալ վճարումները կիրականացնեն, կրկին 10% հետ վճար կստանան, և բնականաբար դա մի քանի շղթայական ազդեցություն ունի, մի դեպքում գնողունակություն է բարձրացնում, մյուս դեպքում որոշակի առումով բնականաբար սոցիալական ծախսերը հոգալու հնարավորություն կունենա, և բնականաբար անկախիկ քաղաքականության և նոր ֆինանսական գործիքներից օգտվելու հնարավորություն։ 5% պետությունն է սուբսիդացնում։ Պարոն Մկրտչյան, այսինքն բացի են, որ 5% 10% վերադարձվելու է թոշակառուին, նաև կոմունալների դեպքում էլի թոշակի չափով, թե վճարված կոմունալների չափով վերադարձվելու։ Վճարված, առհասարակ, տեսեք, կենսաթոշակառուն իր կենսաթոշակային քարտի քարտով, ուրեմն ցանկացած տեսակի վճարումների և կոմունալի դեպքում միայն բանկի, որպեսզի բանկը կարողանա տեսնել դա, բանկի բանկոմատի միջոցով կատարված վճարումների դեպքում ոչ ավել քան 5000 դրամ 10%-ի չափով ինքը ստանում է հետ վճար։ Ինչքան մաքսիմումի կհասցնեն անկանխիկ, ուրեմն գործարքները, այնքան ավելի շատ հետ վճար կստանան։ Ասեմ, որ 390,000 քաղաքացի արդեն իսկ բանկային քարտերով է սպասարկվում, հետևաբար ծրագրի ուրեմն շրջանակը բավականին արդեն իսկ մեծ է, և մենք 1 ամիս ժամանակ ունենք 1 ամսվա ընթացքում բոլոր այն քաղաքացիները, որոնք որ սպասարկվում են ոչ այն բանկերի քարտերով, որոնք որ արդեն միացել են ծրագրին, հուսամ նաև մյուս բանկերը նույնպես ցանկություն կհայտնեն միանալ այս ծրագրին, որը մինչև դեկտեմբեր կգործի, և կգնահատենք այդ ծրագրի նպատակարմարության շարունակությունը, արդյունավետությունը, և կանցնենք նաև մեջ բոլորը։ Այսինքն գովազդ է, բայց կարող եք ասել, որ բանկերն է։ Գովազդ է, և ես ոչ թե մենք գովազդում ենք իրենց այսպես պրոդուկտները, այլ այո, կառավարությունը ասում է, որ մենք ունենք գործընկեր բանկ սոցիալական պատասխանատվության գործակցության սկզբունքով, դա Հայ Բիզնես բանկն է միացել, Արչինը և ՎՏԲ-ն։ Այսինքն, և մենք, այո, կառավարությունը ազգային ժողովը անընդհատ կտա այս բանկերի անունը, որովհետև իրենք կոնկրետ որպես մասնավոր ոլորտ կոնկրետ դերակատարություն են վերցնում պետության որոշակի սոցիալական բեռը թոթափելու թեթևացնելու համար։ Այսինքն, որ այդ
Bancomat չկա այդ հնարավորությունը չկա, այնտեղ անգամ քարտ ունեն, բայց հնարավորություն չունեն առևտուրանելու եւ այսպես ստանալու իրենց հասանելի կոմանդի։ Միանգամից հնարավոր չի լինի 100%-անոց ծածկույթ ապահովել, բայց սա նաեւ զուգահեռ է այն պետության անկախիկի քաղաքականությունը, որի մասին օրինակ դուք խոսեցիք, եւ ասեմ, որ ՊԿ-ը հիմա աշխատում է նաեւ կենտրոնական բանկի հետ, կառավարության վերջին նիստերից մեկում կրկին այդ մասին խոսեց, որ համակցված վճարային անկանխիկ վճարումներ ընդունող նոր շուրջ, եթե չեմ սխալվում, միգուցե թիվը սխալվում, մոտ 50,000 պետք է հուլիսի 1-ից ակտիվացվի, այսինքն տարբեր տեսակի խանութներ, սպասարկման կենտրոններ ունենալու են այդ, ես ցանկանում եմ ասել, որ միանգամից վճարելու են, հա, այդ սարքի համար։ Այդ դետալներին չեմ տիրապետում, թե ինչպես է եւ այդ համակցված սարքերի վճարները որն են, ոչ բոլորը բնականաբար կունենան։ Ես ասում եմ դետալ, բայց գործարարները մի քանի տարի առաջ նախկին իշխանության պահանջով 150,000 դրամ միջև վճարեցին եւ այդ նոր, այսպես ասած, նոր սերնդի ՀԴՄ-ները սարքեր առան ու հիմա կառավարությունը նոր ծրագիր է իրականացնում եւ ելի գործարարին դնում է խնդրի առաջ, հա, եւ ասում են գնացեք նորից վանանեք, որովհետեւ արկա այդ բաների վրա չեն ակտիվացնում այդ համապատասխանը։ Դե ես կարծում եմ, որ փուլային տարբերակով այնուամենայնիվ, եթե մենք ցանկանում ենք երկրում ունենալ թափանցիկություն բոլոր ծախսերի եւ այդ ծախսերը պլանավորել, ավելի արդյունավետ բյուջետային ծրագրեր ունենալ, մենք պետք է աստիճանաբար ավելի թափանցիկ եւ նաեւ քննարկել ենք, չէ, մենք ընդհանուր համատարած հայտարարգման համակարգը ներդնելու մասին, որը կգործի, եթե այս տարի ընթովի, կգործի 2024 թվականից, այսինքն 2023-ը հայտարարագրվի։ Նմանատիպ քայլերով պետք է, եթե մենք չենք ուզում ուշանալ միջազգային ամենատարբեր հաջողակ փորձառություններից, մենք պետք է աստիճանաբար գնանք այս քայլերը, դա զուգահեռ բնականաբար նաև հնարավորություն եւ այլընտրանք տրամադրել մեր քաղաքացիներին։